Երեկ էստեղ դեպք ա եղել, լսել եք դուք։ Տանը չեմ եղել, տեղյակ չեմ։ Նոր Արեշի 12 փողոցի 99 շենքի բնակիչները երեքշաբթի երեկոյան են իմացել, որ իրենց բակում գտնվող այս տանը ոստիկանները տղամարդու դի են հայտնաբերել։ Մութը չէր ընկել, որ եկան հավաքվեցին, երևի մի 20 հատից ավել ոստիկան էին, շտապ օգնությունն էր ստե կանգնած։ Կնիքված է տան դուռը, որտեղ հայտնաբերվել է տղամարդու մարմինը։ Կողքի տանը մարդ չկա։ Համենայն դեպս թակոցներին ոչ ոք չի արձագանքում։ Չնայած ոստիկանները ահազանգով են դեպքի վայր գնացել, բնակիչները չգիտեն, թե ինչ է տեղի ունեցել իրենց քթի տակ։ Դաժե մեր բակի երեխեքն ասում են, մեծ մարդիկը, ոնց ստե մարդը մեռած ա եղել, մենք ընդ նստել ենք, ասում ա, չենք իմացել։ Ով է մահացածը, երբ է տեղափոխվել իրենց բակ ու որտեղից, չգիտեն։ Հայտնի է միայն, որ օտարերկրացի է, որին սպանել են։ Էդի նորեր են եղել, մենք չենք տեսել։ Բնակիչներին լուրեր են հասել, որ ալկոհոլի ազդեցության տակ վեճ է ծագել, որն ավարտվել է սպանությամբ։ Հյուրերից ճանապարհում էի, ասին, որ խմել են, ես իմ ինչ են արել, մեկը մեկին խփել են հնդիկների։ Հայլուրի աղբյուրները հայտնում են, որ Իրանի քաղաքացի է սպանվածը։ Նրա արնաշաղախ մարմինը տանը գետնին են հայտնաբերել իրավապահները։ Արդյոք մարմնի վրա դանակի կամ հարվածների հետքեր կան։ Նախաքննության շահից ելնելով մանրամասներ չեն հաղորդում իրավապահները։ Սպանություն կատարելու համար կասկածվողին փնտրում են։ Թերեզա Կադաևչյան, Հայկ Ավանեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։